Մարդիկ իրեն ուրախության մեջ
nu mi și rețesc eșterul de până ei, vorbi Iisus anunț vrea ei, am snem. Am pot ca ati de tântar, ai ca urahuțiunem, ai ca mesegan, ai ca luțiunere verci, ai și go, ca nimă tepcheră, m-a tot, a născat atunci atâi. Nu nici arachiander, dar de să cați cața de îngireți nachin, țât norșuțian corzin. Ai ca vor husahat de gazehin, Iisusi, cel pe care îl spunem e mahel. Să gain, ai scanaic, am gazaghi bucain, vor o de ireți cu da o huciună, ai carai ur Iisusi, marmine țărvate, meți caromă, zați cărvate, mutcă. Ai care ireți cu da o huciună, ai nevoas, ca în meghinel, nici pe șpiligarul anain, ai zană în cară călore. E de trasne în Kerezban, voci mi-a în zară ca ceaile călor bate, ai mersă, tadarghe, barabe, Iisusi, marmină, cigar, e mai îspidacner, hacat, asta murciună, vor hrăștani gârmaner, irenți că zană tațuner, e biser, inciutu, vohce, mere de rumeci de pădure. Urge hangat, gardesh, ait meți care vor carabin arcevă târvate, direct cârhunicea. S-a sapețan hangat, vahțan, ancan vahțan, vor pahan kerez manen, nici pe slor martic, direct hochegan, ait abrum nerumeț bini fahnei, e vâstaie vor răscâștagan și râcanin, nu nici babanțețan. Une tazbin, mecomen s-ar saper, մեկոմեն ուրախություներ, ինչպես այդ երկու սղրնային իրարու շահախելով արդահայտել, թե ինչ էր պատահարդում։ Եվ վրագանապար դղամարդիկ երբ վերջի վերջո լուսեցին, եվ Պետրոս Առաքյալ ինչպես ամեն է առաջին է վազողներ են, սակայն Հովհաննես կանգներ այս անգամ իրենեզը ավելի երդասարդ և ավելի արաքավար երդասարդ մուխար, բայց հստայ, որ վախեն Քերեզմանը չեր Պետրոս Մուխարն, աս կանանց ըսած բաները փաստելով ասի, ասոք ի՞նչ կսեն, ով ավելա կանանց բերած գուրին։ Եվ Մուխար, եվ հետո Հովհաննես ներս կմտներ, եվ ավետարանիչը կսե Հովհաննեսը տեսավ, եվ հասկացավ, ըմբռնեց, Աստծո լույսը անոր հոգիի մեջ իջավ, շատ բահեր գան եւ դու հարցեր դան որոք չեն չեք կրնար ուժեր։ Եվ երբեմն այդ հարցերը ամենաբարձ պատասխանին գսպասել։ Բայց այնքան դուք մտահոգված եք, որ չեք կրնար ուժեր այդ հարցը։ Եվ հանգար զգարդեք քաներում ես ամեն ինչ իրդե ընգտնե, եվ մեր անգամենան գրուզեք այդ հարցը։ Եվ նույնիսկ դուք կզարմանաք, որ եթե այս կան բարձ են, ինչու ասկե առաջ չլրծակ ուժեր։ Հովհաննեսին մոլ ամբիչական էր այդ փոփոխությունը, դեսավ և հավատաց։ Միշտ էր Պետրոս Առաքյալի համար գսե, և զարմացավ, թե ինչ կրնար բադահած ուղա, դակավին աստողույսը անոր մետ չեն իչած։ Եվ այսպես Առաքյալներ կամաց-կամաց այդ 40 օրերուն, որ Իսուս Երևսան իրենց, մինչև հոգեկալուս, հոլորնալ, ծմբրնեցին, հասկսան, ետ ճողովեցան, ետ ըսկսան, հիշել Հիսուսի խոսքերը, բատմել Հիսուսի հրազները, այն աստիճան, որ այդ հոգևորությունը կամաց համար ափոխչացավ, իր լրումին հասավ հոգեկալության դոնին, և այս վախոտ մարդիկը, որ ցկած փախած էին իրենցները և առաջնորդը, հանգած ամեն մեկը հաղթական արույժներու նման քաչամարդիկ եղած էին, առանց վախնալու, ոչ հռոմեական զորքեր են, ոչ հրեա ղեկավարներ են գրոնական, երթալու, քարոզելու, ամեն դեպ, ուր որ հրեական քաղուկներ կային առաջ, ամփոփ այդ ժամանակվա միջին արևելքի և միջերական ձովի բոլոր երկիրներում մեջ քրեթե հրեական քաղուկներ կային, Քացին նախ քարոզելու անոնք, որտև անոնք գիտեին Մեսիայի մասին, Մեսիայի քարոզության մասին։ Բայց Բողոսի դուք դեռ գիտեք, որ հետո երբ որ անոնք մերժվեցան,
հրյաներեն հետանոսներուն կացի։ Եվ սերմանեցի աստուծո գյանքի եւ հարության սերմերը ամբողջ համադարձյալներու սրդերեն ներս։ Եվ այսօր 2000 տարիներ հետո մենք դագավին գավետենք այն նույն պարերը, նույն խոսկերը, նույն հավատքը, որ խաչը Հիսուսին չգործանեց, այլ մահվան ըզմահ կողպյած սկսե շարականը և հարության իրով մեզ զգյանը սպարքևանց, մեզի գյանք պարքևեց իր մահվան նույնիսկ։ Աստուծո սերը սիրելիներ անմնացորդ է մարդկության նկատմամբ։ Մենք ընդհանրապես նույնիսկ չենք կրնար չափել արոր սերը։ Դուք որ ծնողներ եք, դուք որ գսիրեք ձեր զավակները, ձեր տորները, եթե արոր բզիկ փամը սավի, ձեր սիրտը գսավի առաջ, և ավելի շատ գսավի, քան ծանոնցը, որտեղ ձեր մտահոգությունը իրենց լավությունն է ընդհանրապես, նույնիսկ եթե իրենք երբեմն չհասկնան։ Ինչքան ևս արալ է Աստված, որ մեզի ինքը ստեղծեց, որ մեզի ինքը իր հավիտենականության շունչեն տվավ, ինչքան գսիրե մարդկությունը, որ իր միաձին որդին նույնիսկ հրկեց այդ սիրույն համար, և այդ սիրույն համար միաձին որդին զոհվեցավ խաչի վրա, ցույց տալու սիրո անչափելիությունը։ Մենք այս գյանքին դիմաց, Աստուծո այս բարքերին դիմաց, այդ շնորհներուն դիմաց, որ մեզի դված է, մենք երբեմն կգարդենք, որ մենք ենք մեր գյանքին դերը։ Աստված դված է մեզի մեր գյանքը, Աստված շնորհած է մեզի բոլոր այն շնորհները, որ մենք ունինք, այդ բոլորով հանդերձ մենք Աստուծո ինչ կուտանք։ Բահմը այս հարության դոնին մտածենք այս մասին, թե մենք Աստուծո ինչ կուտանք, մենք ալ եկեղեցականներս մեջ ընդլալով, մեր մնացորդներում մնացորդակությունը ուտածնի են Աստուծո։ Երբ կմտածենք Աստուծո մասին, վերջիվերջո Աստված մեզ մեկ ինչ կուզե, հարքանքը, սերմը, հիմնական ալիգայը մեր աղոթներն են, մեր սիրտի վարմումն է իր առջևը, որ մենք ընդունենք իրեն մեր մաքուր հոգիներեն ներս։ Աստուծո ուզածը, որ իր սերտակորձած հրաշակոտ այս մարդը ին իրեն միանա, և Աստուծո որդիներ դառնան, ինչպես ժամանակին էին Աթանը և Էվան թրախտին մեջ։ Ամբողջ ուզվածը մեր լավությունն է, մեր փարիքն է, սակայն մենք այդ փարիքին դիմաց ինչ ուտանք, միայն չարիք, միայն չարիք։ Վերջիվերջո սակայն ծնողնալ, ինչքան ալ սիրե իր զավակը, եթե զավակը դեմը գասի, որ այլևս անդադար կվիրավորե, չուն թունի ծնողքին ուտածը, դեմը գասի, որ մարդկային օրեն նույնիսկ եթե հոգիդ համացայն չէ, բայց ֆիզիկապես անկարելի կլլաս չիմանալ այդ դարաբանքի, և ձերքերը դայլևս կլված, կսես ես կերի տվի, ես կերի ըսի, բայց եթե ճուն չես լսել ինձի, եթե իմ խորհուրդներս չես լսել, քո գյանքը քո ձեռքին է, ինչ որ ուզես այլևս անիգարը, քիտնալով որ թեև, երբ որ անիգա ինա, երբ որ անիգա սայթաքի, քո սիրտը և քո հոգին պիտի արյունի, ինչքան ևս առավել մեր Աստուծուն և մեր Տիրոջը։ Հարությունը սիրելիներ գյանքի օր է, գյանքի հաղթության օր է, մենք դգար գրոնքի մը չենք պատկանի, մենք հաղթական գրոնքի մը կպատկանի, հաղթական գրոնք մը, որ մահով մահը հաղթած է, մահեն ավելի ուրիշ բանը չի գա, չատ չատ մարդիկը մեր մարմինը գրնա նսվաններ, չատ չարել նսվաններ, բայց մենք, որ կհավատանք Քրիստոսի հավիտենականության, կհավատանք, որ մենք մարմնի մեջ թե ըլլան, թե առանց մարմնի, կարևորը ինչպես Պողոս Առաքյալը ուրիշ է, Քրիստոսի հետ ըլլալը, և մենք որպես հայ ժողովուրդ այս հավատքը լրջությամբ առաջենք, այնքան լրջությամբ առաջենք, որ մեր պատմությունը եթե նայենք, ժամանակը չի գա, սերունդը չի գա, որ մենք նահատակներ, սուրբեր, Աստուծո սեղանին ընձայած չլանք,
ajovuter. Al Karoz jarankutyan jarankortner meg meg sirevinem. Եվ այսօր այդ հավատքով մենք ինչ գնենք։ Դեսեք այսօր դագավի միջին արևելքի մեջ Զուրյա կամ Իրաք, դագավին հոն մեր եղբայրները և քույրները հանուն քրիստոնեության կդարավին և դագավին նաև իրենց կյանքը կուտան, հաղթական օրենք կուտան իրենց կյանքը, իրենց այդքան սիրած քրիստոնեական հավատքին համար։ Որովհետև անոնք կհավատան, ինչպես մենք կհավատան, որ այդ կողքոթային պիտի հաջորդե Հիսուսի հարության պայծառ լույսը և ավետիսը։ Մենք, որ Ավստրալիայի այս ափերուն եկած հաստատված ենք, Աստված մեզի շնորհած է խաղաղ երկիրը, մեզի շնորհած է երկիրը, որտեղ ներքին խրողություններ, բաներ չկան, երկիրը, որտեղ ամեն ինչ արագ է սիրելիներ, և եթե հայը, որ աշխատասեր է, քիչ մը աշխատի, և մեր նախորդ ծնունդներուն օրինակը վկաս է դի, շատ կարճ ժամանակ են իրենց տուներով, տեղով, ուսմամբ իրենց հավաքվելու, իրենց գեցության կփաստեն, որ գրնան այս երկրի մեջ, եթե ոչ ամենքը հարստանան, կոնե միջին թասակարգի լավ ներդրում ունենան այս երկրի հարաճընթացին մեջ։ Սակայն ասիկա նյութական բաժինն է, որ մենք բարդավոր ենք այս երկրի նկատմամբ։ Հավա փարոյական բաժինը, հավատքի բաժինը, մենք մեր զավակներուն գրնանք տալ, փոխանցել այս հարուս հավատքը, այս կյանքի հավատքը, այս հաղթական հավատքը, գրնանք փոխանցել իրենց։ Ո՞ւր են, եթե Ավստրալիայում մեջ 20, Սիդնի մեջ 25,000 հայություն կա, ո՞ւր են այդ երիտասարդները այդ 25,000 մեջ։ Բախմը մենք մեզի հարցը տանք այն ծնողներուն, որոնք չեն գրցած տասի արագել իրենց զավակները մեր հավատքի խմորով, մեր ավանդության հոգիով, եթե այդ ձևով իրենք մշակած լային, առաջին օրեն, որ ծնվեցան այդ ուստիկները, այդ սուրբ դաճարը բերեին, այդ խունգի հոդին, այս նկարներուն, այնքան քեղեցիկ մեր շարականներուն, որ երջախումբը քեղեց գորեն կներկայացնի, այդ շարականներով իրենք պիտի իսկային իմ անգութենե, որ այս եկեղեցին քարե այս դաճարը չէ միայն, այն Աստուծո դունն է, իսկական տրախտն է, իսկական երկինքն է, ուր Աստված կապրի մեր հոգիներուն մեջ։ Եթե մեկ երեխամ այդպիսի փորձառություն ունենա, չի մոռնալ այս եկեղեցին, չի գնար մոռնալ այդ ապրումը, կյանքի, սիրո և հաղթանակի այդ ապրումը։ Եթե պայմաններ իրեն հեռացնեն, երկա օրը չորը ետ գնի քա, ետ գնի քա, որովհետև իր ներքին արմատները կգանչեն իրեն ետ, իր սեփական դունը, իր այն հավատքին, որ իր հայրերը և ծնողները սերմանեցին իրեն հոգիին մեջ։ Սակայն առաջ պետք է սերմանենք, դուք չեք կրնար և մենք նար միասին, չեք կրնար մենք արդյուն կսպասել, դեղմը որ մենք չենք աշխատել։ Այդ աշխատված եղեն եղածները գերթանայինը ուտեղ ուրիշները աշխատեցան, կամ ուրիշները գործեցին, և հաճախ այդ ուրիշներում ճանապարհը ճիշտ ճանապարհը չէ, սիրելիներ, գորստյան ճանապարհը, և Ավստրալիայի մեծ մասը թեև այդ կորուստը ուղղված է, թեթև կյանքի, ամեն ինչը անձնական, իմ անձնական հանգիստս, իմ անձնական ուրախությունս, իմ անձնական գարիքներս, ոչ ամուսնության մասին կմտածվի, ոչ ընտանիքի մասին կմտածվի, արձեմը սկոր զավակներու մասին, կամ երկրի մասին, կամ այստեղ ապրողներու մասին։ Այսևով այս երկիրը սիրելիներ քայքայման երկա։ Ինչքան ալ հարուստ ըլլա, եթե այդ հարուստություն մսխվի, որ մը գնի դերչանա։ Ինչքան ալ հանքիշ երկիր մը ըլլա, եթե մենք այդ
խաղությունը, համերաշխությունը չկարողանան ծերմանել մարդկանց օկիներու մեջ, որ մաշտեր բաշխոզությունը գլուխը մի դարնե և մարդիկ իրարու մի դիսկսին գործանել և սպանել։ Եվ շատ հեղում չեն լայ ճանավարել։ Հետևաբար ինչ է մեր վարդականությունը։ Մենք, որ 2000 տարի եկ վարձերանք, որ առաջին քրիստոնյա ժողովուրդն ենք, այդ վարձանքը սիրելիներ օդի մեջ խոսքը չէ, այդ վարձանքը մենք ունենալու համար պետք է այդ վարձանքին արժանի լինի։ Մեր նախնիկը հրատեն ադիգա, այդ որ ծերմե մեզ մեր ամեն մեկը իր հավատքին համար ինչ խուդա, այդ է որ իրեն արժանի մինի ընե, աբարթային որ ինք իսկապես իր կյանքով արժանի եղավ հայ առաքելական եկեղեցու զավակ կոչվել։ Ասիկա միայն մեկ վարգանի ապրումը չէ, ասիկա միայն զատկե զատիկ եկեղեցի քալումը չի նմանի, ասիկա կյանքի ծերմն է, ապրումն է, որ հարադեր գերբով մեր ամբողջ կիտակից կյանքի ընթացքին պիտի գածիլ առ գածիլ հավաքենք ադիգա, որ մեզ որ մի երբ որ Աստուծո Թադաստանին սեղանին ներկայանան, դալիկ փամբու ունենան այնտեղ։ Այն կյանքը, որ Աստված մեզի տվավ, և այն շնորհքները, որ մեզի օժդեց, անոնց բոլորին դիմաց ինչ պիտի ներկայացնենք Աստուծո։ Մեր զավակները, մեր թորները, մեր աշխատանքները, ամեն մեկ երիս պետք է մտածենք այս մասին։ Անդրադարձի օր մնե ասիկա մեզի համար, ոչ մի ընդոն ասունքելու Քրիստոսի հարության ուրախ ավետիսը, այս նաև ապրելու այդ ավետիսը, ապրելու կյանքի հաղթանակը ապրելու, որպեսի մենք զորացած խաչով, խաչը սիրելիներ մի այն դիրոցը չի պատկանում, իշտ է խաչը դարամալից չարչարանքի ծևմն է խաչելությունը, սակայն մեզ մի ամեն մեկ իր խաչը ունի, մենք այդ խաչին գրնանք թիմանալ և թիմանքրավել և այդ խաչը հաղթության վերազել, եթե կարողանանք դիրոց խաչին նայել և այնտեղեն կյանքի ուժը ստանալ, որպես գիտնանք թե մենք ինչ ճանապարհով պիտի քայլենք, իրենը, իրեն միասին, իր մոր զորացած և իր առաքելությունը զորացնելու համար։ Մենք սիրելիներ առաքելություն ունենք այս աշխարհի մեջ, փոս Ավստրալիայի մեջ, այստեղ Սիդնեյի մեջ, մեր առաքելությունը ավ ըլլալ է այս քաղաքին և այս երկրին համար։ Սակայն այդ ավը եթե անհամանա, ինչի պետք ուրա, մարդիկ վրա գլուխը դեն դանցնի, բզդիկ ավը, ճաշին համը գուդա, գյանքին համը գուդա, և մենք բարդավոր ենք այս երկրին համը դալու համար, քրիստոնեական համը դալու համար, հավատքի ծերմը, ապրումի ծերմը, որ ուրիշ ես կգարձեմ, որ ուրիշ բոլոր գրոններ են և գյանքի ծևեր են լավակույն է, ոտե միայն սիրո մասին գխոսում է մեր դերը, բոլոր օրենքները վեր է սերը, և այդ սիրույն քերակույն օրինակը իր գյանքի դալն էր մեզի համար խաչին վրա։ Եթե Հայաստանին, երբ մենք ուքանք խոնարվելու, հաղորդվելու Հիսուսի հարության լույսով, խոնարելու, որ մենք մեր դգար ուրեմն անցերով կարողանանք իսկական հետևորդները ըլլալ մեր դիրոց Քրիստոսի, որպեսի մենք արժանի ըլլանք առաքելական Աստուծո եկեղեցի զավակները ըլլալ, որպեսի որմը Աստուծո թերքին որ նայինք ուրախությամբ և հպարտությամբ նային, որ մենք մեր զավակներուն, մեր թորներուն գրցանք մեր ձեքեն եկածը և նույնիսկ չեկածը դալ իրենք, մնացածը գրցիք են անում, մենք մեր դալի գտանք, մենք մեր շերմերը ծանենք, Աստված ինքը իր մեր ծնե անում, Աստված մի հոգա, սակայն կարևորը այս ոսկեշտան, որ 2000 տարիները կշարնակվի, չգդրվի մեր պատճառը, ուտե մեթե մենք չպոխացենք, կգդրվի այդ շղթան և ապկերը ալ ուրգ էրթ այդ զավակը կամ թորնիկը մենք չենք գիտել։ Եվ միայն պամը գիտենք, որ
Odare Irena Marbidia, ne, Yevhaja, Charna Badakero, Sadanaimi, Urahatsune. Sagan Mink, Gavadan, Christosi, Havidanagan, Haftanagin, Artarutian, Yevusi Haftanagin. Miankam Yevus Mink. I shall do come, Uchti, Vortaker Velua Marbes, Harutian Zavakner, Yanki Zavakner. Haftanagi zavakner. Tok sadanan ich vor buze to nemezi. Men Kristosov vidi baykarin girentem ye vaktutmol haftanagi vidi hastim. An bayman. Hele vapar gırgin de şunara vorem men mer polorin gırgin selov Kristos haryavi merelov. Ortaya yarışın.